ձեր նշած մարդիկ թող գան լրագրողների միջավայրում, կանգնեն, պատասխանեն հարցերին, ոնց որ ես եմ պատասխանում։ Ես այսօր ազգային ժողովում, կներեք, իհարկե չեմ կարող ասել քանի լրագրող էին, կամ կառավարության նիստերից հետո այս ընթացքում չեմ հիշում քանի ասուլիսներ եմ արել, իսկ այդ մարդիկ հրավիրում են իրենց կողմից ֆինանսավորվող եւ իրենց պատվերով կառավարությանը եւ քաղաքական մեծամասնությանը հայհոյող, բառից բուն իմաստով հայհոյող ինչ որ անձանց ու նրանց առաջ կանգնած խրոխտ հարցազրույցներ են տալիս։ Բա գնացեք, իսկ ձեր նշած մարդն էլ ասում էր, դե ձեզ թվում է ինձ հաճելի է գնամ ընտրությունների ժամանակ այդքան ժողովրդի հետ շփվեմ։ Այսինքն ինքը մի հատ էլ բան է, էլի, ասենք, դե արի մի ասա, հիմա ասեմ կասեն, չասեմ։ Այն որ ասում են, չտեսար պատից կախ, տեսար ճակատից կախ, այսինքն դու այնքան կաս, այսինքն որ մի հատ էլ ասում ես դե բան ժողովրդի հետ, դե գիտեք, ես դու բոթասներդ հիշի արա կողմը։ Շնորհակալություն։